Նոր Քիմիկոյան 5 հասցեում կտրեցին Հայ Բիզնես Բանկի նոր մասնաճյուղի կարմիր ժապավեն։ Բանկի մասնաճյուղի բացման արարողությանը ներկային հյուրեր եւ գործընկերներ տարբեր բնագավառներից։ Մասնաճյուղը առաջինն է բանկի մասնաճյուղային ցանցում, որը հաճախորդներին է ներկայանում նորովի, թե ոչային լուծումներով եւ թե բանկային ծառայությունների մատուցման ավելի բարձր որակով։ Այս մասնաճյուղում կան նոր սարքավորումներով համալրված եւ լավ սպասարկման համար անհրաժեշտ միջոցներ, հերթերի էլեկտրոնային կառավարման համակարգ եւ հարմարավետ սպասասրահ։ Հայ Բիզնես Բանկի վարչության նախագահի խոսքով իրենց նպատակը հաճախորդին ավելի մոտ գտնվելն է։ Մենք մեծ նշանակություն ենք տալու մեր մասնաճյուղերին, մեր նոր պրոդուկտների զարգացմանը։ Նորաբաց մասիվ մասնաճյուղն իր ոճով, նոր դիզայնով, տեխնիկական հագեցմամբ տարբերվող ու նոր մոտեցում է բանկի մասնաճյուղերի շարքում։ Հաճախորդի համար հարմարավետություններ ստեղծելիս մտածել են նաև աշխատողների մասին։ Բանկի նոր մասնաճյուղի այս ֆորմատը թույլ կտա ավելի որակյալ ծառայություններ մատուցել հաճախորդին։ Նախատեսում ենք մինչև այս տարվա վերջ նման ֆորմատով ևս մի քանի մասնաճյուղ ունենալ։ Հայ Բիզնես Բանկը որակի և հուսալիության սկզբունքով կշարունակի նոր մասնաճյուղեր բացել հաճախորդների համար, ստեղծելով նոր հարմարություններ ու հնարավորություններ։ Այս տարվա ընթացքում երկու մասնաճյուղ էլ կբացվի։ Հայ Բիզնես Բանկը նաև անակնկալ ունի իր հաճախորդների համար, շուտով բանկի մի մասնաճյուղը կաշխատի շուրջօրյա։ Անիսողոյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։